Գիտեմ, եղբայր, գիտեմ, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ ես անակը կալի համար։ Աստված կարող է միայն այսպիսի հաջողություն տալ։ Այո, առանց Աստծո ոչ մի բան հնարավոր։ Հայկո ջան, արի։ Բոլորիս գործերի ժողովուրդ ջան։ Սա ձեր հաղթանակն է, դուք եք ես։ Ձեր գլխավորությունը, պարոն Փաշինյան, ձեր գլխավորությունը։ Ժորժան, շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ այս ընդունելության եւ այս տրամադրության համար։ Ամեն ինչ գնում է նրան, որ վաղը Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ձեր առաջադրած տեխնացուին կընտրի վարչապետ Հայաստանի Հանրապետության։ Ես ուրիշ բան եմ ասում, ես ցանկանում եմ, որ դրանից հետո այս տրամադրությունը շարունակվի երկար ու երկար։ Ամենակարևոր մեր խնդիրն էնա, ով կլինի վարչապետ, ով չի լինի վարչապետ, ամենակարևոր հարցն էնա, որ մեր երկրում հաստատված այս տրամադրությունը չփոխվի։ Այո։ Գնալով ավելի ու ավելի լավանա, որ մենք փողոցներում, ամեն օր գյուղերում, հրապարակներում, տրանսպորտի մեջ տեսնենք ժպտացող մարդկանց, որովհետև ամենակարևորը տրամադրությունն է։ Ես համոզված եմ, որ այս տրամադրությամբ մենք մեր առաջ ոչ մի արգելք չի կանգնի, չկա տենց խոչընդոտ, որ մենք չկարողանանք հաղթահարենք եւ մեր երկիրը դառնալու է իսկապես հզոր, իսկապես ծաղկուն, իսկապես ազատ եւ երջանիկ մարդկանցով երկիր։ Շնորհակալ եմ շատ։ Ես բոլորիդ առաջ խոնարհվում եմ, որովհետև դուք իսկապես Հայաստանի Հանրապետության ազատ, հպարտ ու հզոր քաղաքացի եք։ Ես հպարտանում եմ բոլորովդ, համբուրում եմ բոլորիդ ու սիրում եմ բոլորին։ Կեցե եւ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Դուխով ժողովրդյան, դուխով։ Շնորհակալ ենք քեզ։ Արի պաճ։ Էս պայի առաջ։ Արաջի օրտուսս սուբ, արի։ Այո, բարեկ։ Ինձ դեր հորը հասան։ Ամեն ինչ հասան։ Միքոն հասան։ Միքոն։ Ուշանում են, ուշանում։